Բարի երեկո, օրվա տեղեկատվությամբ դուք դիտում եք առաջինի գլխավոր թողարկումը, այսօր ծրագրում։ Նախընտրական քարոզարշավ, հանդիպումներ մարզերում, օրվեցերում, աղմկոտ սպանություն Գյումրիում, կամ մեկ ձերբակալված, Թել Ավիվը խոստովանել է, որ ռազմական բախման դեպքում Իրանի հարվածը Իսրայելի համար մահացուկ է, նոր փաստաթղթեր Անկարայի ռազմական արխիվի, հայ և թուրք ցեղասպանագետների բացառիկ աշխատություն։ Արտնացել է մոլորակի ամենաակտիվ հրաբուխը, վերջին մեկ ամսվա ընթացքում Էթնան ժայթքում է երրորդ անգամ։ Նախագահ Սարգսյանը այսօր աշխատանքային այցով մեկնել է Արարատի մարզ։ Հանրապետության ղեկավարն այցելել է այն թափ համայնքում կառուցվող մանկապարտեզ, ծանոթացել շինարարական աշխատանքների ընթացքին։ Նախագահը կարևորել է մանկապարտեզի ժամկետից շուտ շահագործման հանձնելու հանգամանքը, հաշվի առնելով, որ այն թափի շուրջ 250 երեխաների մեծ մասը հաճախում է հարևան համայնքների մանկապարտեզներ։ Սերժ Սարգսյանը այցելել է նաև հանքային ջրերի և Սուրենավանի քարերի վերամշակման գործարաններ։ 2012-ին Արարատի մարզի համար կխորհրդանշվի մի շարք կարևոր ծրագրերի իրականացմամբ, այն թափ համայնքն առ այսօր նախադպրոցական կրթություն չի կարողացել կազմակերպել համապատասխան պայմանների բացակայության պատճառով։ Երեխաները այլևս նորագավիթ չեն այցելի մանկապարտեզ, կայցել են մեր գյուղ։ Կիսակառույցի վրա շինարարների մուրճի զնգոցը շուտով կդադարի, երեխաներն էլ հնարավորություն կունենան մինչև դպրոց հաճախելը իրենց գյուղում ստանալ նախադպրոցական կրթություն։ Մանկապարտեզի շինարարական աշխատանքներին ծանոթացավ հանրապետության նախագահը, պատասխանատուների հետ քննարկելով նախակրթարանը հնարավոր որինը շուտ շահագործման հանձնելու վերաբերյալ խնդիրը։ Նախագահ Սարգսյանն այցելեց նաև Սուրենավանի բնական քարերի վերամշակման գործարան, որը տարեկան արտադրում է մոտ 240 000 քառակուսի մետր երեսպատման սալիկներ, որոնց ունքը ոչ միայն հայրենի Արարատի տրավերտինն է, այլև հայաստանյան մյուս քարատեսակները։ Մինչև 200, 300, 400 մարդ կարող են աշխատել։ Մարզի քաղցրահամ հանքային ջրերի ու ալկոհոլային խմիչքների արտադրությամբ էլ կզբաղվի Արարատ գրուպը։ Նորաբաց ընկերությունում երկրի ղեկավարի ներկայացնում են եվրոպական սարքավորումներով հագեցած արտադրության հնարավորությունները։ Ամբողջությամբ մեր ուղղությունը լինելու է արտահանում։ Արարատյան շոկ ամռանն ընթառաջ արտաշատցիները կկարողանան զովանալ քաղաքային լճակի ափին։ Նախագահ Սարգսյանին ներկայացվեց արտաշատի լճակի մաքրման հարակից տարածքների բարեկարգման ընթացքը, որը մեկնարկել էր երկրի ղեկավարի հանձնարարությամբ։ Մայա Խաչատրյան, Արթուր Գրիգորյան, Արման Ղարիբյան և Կարեն Գրիգորյան, առաջին դրատվական։ Այժմ ասենք օրվա ներքաղաքական առօրյային։ Ավարտվում է նախընտրական քարոզարշավի 6-րդ օրը, այն կտևի մինչև մայիսի 4-ը։ Հիշեցնեմ, նախընտրական քարոզարշավի համակողմանի և անկողմնակալ լուսաբանման նպատակով առաջին լրատվականում գործում է Election Շնիկ RMTV կոմ հատուկ էլեկտրոնային հասցեն։ Ընտրություններին մասնակցող բոլոր քաղաքական ուժերը կարող են այդ հասցեին ուղարկել իրենց նախընտրական քարոզարշավի շրջանակում ծրագրված միջոցառումների օրերի և ժամերի հաստատված ժամանակացույցը, որը մեզ քարոզարշավը լիարժեք լուսաբանելու հնարավորություն կտա։ Այժմ օրվա նախընտրական հանդիպումների մասին սկսենք օրինաց երկիր կուսակցությունից։ Կուսակցության նախագահն այսօր հանդիպել է գործարարների հետ։ Արթուր Բաղդասարյանը կուսակցության նախընտրական ծրագրի տնտեսական դրույթները ներկայացրել է փոքր և միջին բիզնեսի ներկայացուցիչներին։ Նա հիշեցրել է, որ Հայաստանում հարկային և այլ տեսակի ստուգումների քանակը կրճատելու նախաձեռնությունը հենց օրինաց երկիր կուսակցությանն է։ Ձեռնարկատերերի հետ հանդիպմանը օրինաց երկրի նախագահը նախիշեցրեց, թե ինչ օրենսդրական նախաձեռնություններով է հանդես եկել կուսակցությունն անցած տարիներին, որոնք հատկապես վերաբերել են գործարար շրջանակներին։ Արթուր Բաղդասարյանը հիշեցրեց իրենց պայքարը փոքր կրպակներում ՀԴՄ-ների կիրառման դեմ, նաև նշեց, որ իրենց նախաձեռնությամբ էր, որ մեր երկրում ներդրվեց հարկային պետական մարմինների հետ աշխատելու էլեկտրոնային տարբերակը, նաև խոստացավ, որ ընտրվելու դեպքում ամեն ինչ անելու են, որ այդ համակարգն ավելի ընդլայնվի։ Օրինաց երկիրը համոզված է, որ պետք է հետևողականորեն Հայաստանում պայքարել ստվերային տնտեսության դեմ։ Ստվերային տնտեսության ծավալների կրճատումը հարստացնելու է մեր պետության բյուջեն և հնարավորություն է տալու բազմաթիվ սոցիալական խնդիրներ լուծել։ Արթուր Բաղդասարյանն առաջարկում է հարկային և մաքսային քաղաքականության բարեփոխումը, ինչը նրա համոզմամբ կարող է բերել մեր երկրում գործարարության և հատկապես փոքր և միջին բիզնեսի զարգացմանը։ Օրինաց երկրին առաջարկում է հարկային վարչարարության բացառապես ստուգող և պատժող բնույթից առավել չափով խորհրդատվական և գործընկերային բնույթի գործնեության անցում։ Նաև առաջարկում է աստիճանաբար ավելացնել արտոնագրային վճարների սահմանված 6 միլիոն դրամի շեմը։ Իմ ամբողջ փիլիսոփայությունը, մեր կուսակցության ամբողջ մտահոգությունը այս առաջիկա 5 տարիների մեջ խառսում է հիմնականում մի կետի վրա։ Պետությունը Հայաստանում պետք է լինի առավել ագրեսիվ,
Առավել ակտիվ տնտեսական քաղաքականություն պետք է վարի։ Առավել հետևողականորեն պետք է զբաղվի տնտեսության արդիականացման, նորարարությունների խթանման, գիտական, գիտատար արտադրության զարգացման հետ կապված։ Օրինաց երկրի նախագահը համոզված է, որ քաղաքներում պետք է կասեցնել խոշոր խանութների, սուպերմարկետների ցանցերի զարգացումը։ Նա նշում է, որ դրանք հիմնականում կլանում են փոքրիկ կրպակները և զրկում շատերին օրվա հացից։ Նա առաջարկում է օրենսդրորեն սահմանափակել նմանատիպ խանութների քանակը, ինչպես դա անում են այլ երկրներ։ Նաև առաջարկում է ստեղծել գործարարության աջակցման հիմնադրամ, որը պետության անունից երաշխիքներ կտրամադրի գործարարներին բանկերից վարկային միջոցներ ստանալու ժամանակ։ Օրինաց երկիր կուսակցության է այսօր, բոլոր ձերներեսները, առևտրով զբաղվող մարդիկ, հասարակական սնունդում աշխատողները, չգիտեմ, տարբեր այլ մանր ձեռներեսներ տեսել են մեր կատարած աշխատանքը, և իրենք պետք է հստակ գիտակցեն, որ այսօր Հայաստանում կա մի քաղաքական ուժ, որը հետևողականորեն պայքարելու է փոքր է միջին ձեռներեսների շահերի պաշտպանության, մեր երկրում տնտեսության զարգացման համար։ ՕԵԿ նախագահը պնդում է, որ իրենց բոլոր նախաձեռնություններն իրականացնելու համար անհրաժեշտ կլինի փոքր և միջին ձեռնարկատերերի աջակցությունն ու ակնկալում, որ առաջիկա խորհրդարանական ընտրություններին նրանք անպայման իրենց ձայնը տալու են օրինաց երկրին։ Հայկ Հովանեսյան, Տիգրան Բաբայան, Առաջին լրատվական։ Ինչ աշխատանք են ցավալում քաղաքական ուժերը մարզերում, ինչ դեր են կատարում այդ աշխատանքում նախընտրական շտաբն է։ Իմ գործընկերը Գորիսում և Սիսիանում զրուցել է Հայ ազգային կոնգրեսի ընտրաշավը կազմակերպողների հետ։ Թիվ 37 ընտրատարածքում Հայ ազգային կոնգրեսն իր նախընտրական քարոշչությունը ծավալում է Սիսիանում և Գորիսում տեղակայված երկու նախընտրական շտաբների միջոցով։ Սիսիանյան շտաբի պետ Կամո Սաֆրազյանի խոսքով այս ընտրություններին իրենք նախապատրաստվել են վերջին 4 տարիների ընթացքում։ Հագի տեսակետներին բնակչությանը ծանոթացրել իրենց թերթի և հանրաքվեների տեսագրությունները պարունակող սկավառակների միջոցով։ Քարոզարշավի մեկնարկի հետ աշխատանքն ակտիվացել է։ Մեր շտաբը նորմալ աշխատանքային հունով աշխատանքը գնում է։ Եվ ես կարծում եմ, որ մի խնդիր չենք ունենալու ժամանակի հետ կապված, ամեն ինչ պետք է հասցնենք։ Արսեն Ավակյանը ինտերնետային լրատվական հոսքին է հետևում, տեղեկանում թե իրենց դաշինքի, թե մյուս քաղաքական ուժերի քարոզարշավի ընթացքին, ուշադրության արժանի նյութերը տրամադրում մյուս ակտիվիստներին։ Բնակչությանը քարոզչական նյութերի բաշխումը ևս նրա պարտականությունների մեջ է մտնում։ Տներով, փողոցները մարդկանց հանդիպելով, տալիս ենք այդ քարոշչյան նյութերը մարդկանց, նաև մարդկանց հետ խոսում ենք, բացատրում ենք։ Հիմնականում վախի մթնոլորտ ասվածը կարելի է ասել մեծ ամասնության մոտ այլևս գոյություն չունի։ Քարոշչական նյութերի պաստառների հիմնական խմբականակը դեռ չի ստացվել, սպասում են, բայց մինչ այդ իրենք էլ պարապ չեն նստում։ Հակի նախընտրական կարգախոսը տեղ պիտի գտնի շտաբի պատին ամրացվելիք ցուցատախտակին։ Պլակատը վրա ենք աշխատում ենք, ուզում ենք այս իշխանության դեմ միասենց բանգրենք, որ ժողովուրդներ հասկանան, ինչ համար ենք պայքարում, ինչ համար աշխատում կոնգրեսը ու ինչ է ուզում կոնգրեսը։ Ոնց էր կամ որ ասել եմ։ Ոչ մի ձայն, ասենք այն ցավոր ռեժիմի։ Ընտրացուցակներում տեղ գտած թերությունները վերհանելու նպատակով ՀԱԿ-ի ակտիվիստները շրջում են գյուղ է գյուղ, առանձնացնում անգամ այն մարդկանց անունները, ովքեր հարևան գյուղում, Սիսիանում կամ Երևանում են բնակվում։ Դա թույլ կտա վստահված անձանց ընտրությունների ժամանակ զգոն լինել, որ այդ բնակիչների փոխարեն ուրիշ մեկը չընտրի։ Ընտրատեղամասերում առնվազն երկուական վստահված անձ կաշխատի։ Գյուղերը մարդկանց հարցնում ենք, ասենք մեր թիմի մարդկանց, իրանք արդեն իրանց գյուղում գիտեն ով գյուղը, ով է մահացած, ասենք, որ ցուցակի մեջ ընկած է, այսպես ասենք մեր մոտ նշում ենք։ Բնակչության մի մասը արդեն Ռուսաստանի կամ այլ պետությունների քաղաքացի է վաղուց, բայց իրենք… Երբ քաղաքացիություն կա… Դե գուցե, դա պարզելու խնդիր է։ Վերին հանում այն մարդկանց, ովքեր որ մահացել են այդ ցուցակներում կան, այն մարդկանց, ովքեր այլ պետությունների քաղաքացի են, և արտագնյա աշխատանքի գնացած քաղաքացիներին։ Մենք ներկայացնում ենք ոստիկանություն բոլոր այն մարդկանց այդ իմ նշված ցուցակները, որպեսզի իրենք ճշգրտում մտցնեն ընտրական վերջնական ցուցակի մեջ։ Բնակչության հետ հանդիպումները կմեկնարկեն հաջորդ շաբաթ, ձգտելու են լինել Սիսիանի և Գորիսի բոլոր գյուղական համայնքներում։ Ժամանակը երևի մեզ թույլ չի տա այդ կամ մանրամասն բոլոր հիմնարկներում, բայց
ինչքան որ հնարավոր է մենք ժամանակ օգտագործելու ենք արդյունավետ, որպեսզի հնարավորի չափով շատ մարդկանց հետ խոսենք, շատ մարդկանց բացատրենք։ ՀԱԿ առաջնորդ Լևոն Տեր-Պետրոսյանի այցելությանը սպասում են ապրիլի 26-ին, թիվ 37 ընտրատարածքում կկայանա 2 հանրահավաք՝ Սիսիանում և Գորիսում։ Այս քարոզարշավի ժամանակ առայժմ ոչ մի խոչընդոտ չկա, մենք դիմել ենք սահմանված կարգով քաղաքային իշխանությանը և ստացել ենք որոշում հանրահավաքի կազմակերպման համար։ Զանգերից ընդունելու ենք, հույս ունեմ դուք էլ մեզ կուղեկցեք, ընդունելու ենք, բերելու ենք հանրահավաք կազմակերպելու է և հետո իրենց հետ երթևեկելու ենք մինչև Գորիս։ ՀԱԿ-ի Սիսիանյան ներկայացուցիչներն առաջին հերթին բնակչությանը կոչ են անում ակտիվորեն մասնակցել ընտրությանը, դեր կանգնել սեփական ձայնին։ Աննա Ավետիսյան, Մամվել Հովսեփյան, առաջին լրատվական։ Ժառանգությունն այսօր մեկնել էր Արագածոտնի մարզ։ Կուսակցության առաջնորդն ու ուղեկիցները եղել են Ապարան և Աշտարակ քաղաքներում, Քուչակ, Մուղնի ու Ջան համայնքներում։ Կուսակցության առաջնորդ Ռաֆի Հովանեսյանը խոստացել է, որ վաղվանից ընտրողներին կբաժանվի ժառանգության նախընտրական ծրագիրը։ Ժառանգություն կուսակցության Արագածոտնի մարզային քարոզարշավը Ռաֆի Հովանեսյանը սկսեց Բաշ-Աբարան հերոսամարտի հուշահամալիր իր այցելությամբ ու պատմական անդրադարձով։ Կուսակցության համամասնական ցուցակով պատգամավորի թեկնածուները հարգանքի տուրք մատուցեցին հերոսամարտում ընկած հայորդիներին։ Եթե չլիներ շարքային Աբարանցին, եթե չլիներ Վոդապոբիկ զինվորը զորավար դրոյի գլխավորությամբ, մենք չենք ունենա այսօր Հայաստանի Հանրապետություն, չեր լինի առաջի Հանրապետությունը, չեր լինի խորհրդային Հայաստանը և չենք ունենա այսօր ընդհանրապես Հայաստան աշխարհի քարտեզի վրա։ Մենք դեր ենք մեր ժառանգության և գալիս ենք միասին։ Գալիս ենք ազատության ժողովրդավարության, հայ քաղաքացու ու ազգային շահի հաղթանակի համար։ Ժառանգության խորհրդարանական ընտրապայքարն այսպիսին է որակում Ռաֆի Հովանեսյանը։ Ապարանցիների հետ հանդիպմանը կուսակցության առաջնորդն անդրադարձավ նաև իրենց նախընտրական ծրագրին, ներկայացնելով կուսակցության հաղթանակից հետո իրենց հետագա անելիքները։ Նախ ժառանգությունը նոր ընտիր ազգային ժողովում մեծամասնություն է կազմելու, վստահ է Ռաֆի Հովանեսյանն ու հորդորում է ընտրող նույն հավատով մայիսի 6-ին գնալ ընտրության։ Ով Աբարանյան այս հանդիպման մեջ և հատկապես բացականների մոտ չի հավատում, որ ժողովուրդը Աբարանցին հայ մարդը սեփական երկրում կարող է ապրել նորմալ, արժանավայել երկրի տիրության իրավունքի իր հետապնդման ինքնավստահությամբ, ինքը կհավատա 3 շաբաթ անց։ Ժառանգության առաջնորդը խոստանում է ծառայել ժողովրդին ու հաշվետու լինել ամբողջ թիմով, պայքարել աղքատության ու անարդարության դեմ, լուծել աղքատության հիմնահարցը, մի քանի անգամ բարձրացնելով նվազագույն աշխատավարձը։ Մի տարվա ընթացքում մեր միջին աշխատավարձը լինելու է 200 000 դրամ, նվազագույնը 80, ապա 90, հետո 100։ Ամեն տարի Սկյուռքից մեր հայրենակիցներից, երբ իրենք տեսնեն, որ Հայաստանը իրավունքի շահի քաղաքացու երկիր է, ամեն տարի 1.5 միլիարդ ներդրում։ Ռաֆի Հովանեսյանը խոստացավ, որ իր թիմը 5 տարի ժողովրդին կծառայի մնալով պարկեշտ ու համեստ։ Փոփոխություններ հնարավոր են, միայն հավատալ է պետք, հավաստիացնում է կուսակցության առաջնորդը։ Լսեք բոլորին, բոլոր մեր մրցակիցներին, ում ես մաղթում եմ հաջողություն, հաջողություն բոլորին անխտիր, բայց հիմարվանից ասում եմ, որ եթե մի անգամ մենք ունենանք այդ ազատ արդարընդությունները, ուրեմն ժողովուրդը ժառանգության հետ մեկտեղ կազմելու է իրեն պատկանող մեծամասնությունը և կառավարությունը։ Հավաքվածներին դիմեց նաև ծնունդով Ապարանցիների թոռ ազգային ժողովի պատգամավոր Արմեն Մարտիրոսյանը, ով ավելի շատ ծանրացավ գյուղատնտեսական հիմնահարցերի վրա, բացասաբար գնահատելով փաստը, որ վարելահողերի 70%-ը չի մշակվում։ Ես շատ լավ հիշում եմ, երբ դեռ պատանի էի, ես նույնիսկ սովխոզում եմ աշխատել ամառները 2 տարի, ձորագլխում գյուղացիները անտարի մեջի վերջի հատիկ շուղներ խոտիվ հավաքում էին։ Այսօր ձորագլխում նույնիսկ արտեր կան, որ չեն հնձվում, էլ չեմ խոսում անտարի մասին։ Այսինքն սա ցույց է տալիս,
vor aia zbavmuncă, vor mai cunețele încă, aia arta drategere, vor mai cunețele încă. Aia îngiuhat în tesaca, aia arta druciune, vor unețele. Zora gluhă, e va parană, în tana peste. Ժառանգությունը չի խոստանում օգնություն, ասում է Արմեն Մարտիրոսյանը, այլ խոստանում է հնարավորություն ստեղծել աշխատելու համար։ Ժառանգության առաջնորդ ապարանցիներին ներկայացրեց նաև իրենց թիմի падգամավորի նոր թեկնածուներին, ովքեր ևս պարտավորվեցին ընտրվելուց հետո հաշվետու լինել ժողովրդի առաջ։ Վահե Կոստանդյան, Հարություն Վարդանյան, առաջին լրատվական։ Հայաստանի դեմոկրատական կուսակցությունը նախընտրական հերթական հանդիպում անցկացրել է Գյումրիի Տիգրան Պետրոսյանի անվան շախմատի մարզադպրոցում։ Կուսակցության նախագահ Արամ Սարգսյանը ներկայացրել է կուսակցության նախընտրական ծրագրի հիմնադրույթները, ծավալվել է քննարկում գյումրեցիներին հուզող մի շարք հարցերի շուրջ։ Նախընտրական Քարոզարշավի շրջանակներում Հայաստանի դեմոկրատական կուսակցության առաջին հանդիպումը մայրաքաղաքից դուրս երկրորդ քաղաքում էր։ Տիգրան Պետրոսյանի անվան շախմատի տան դահլիճի մարտաշատությունը ոգևորեց բանախոսներին։ Ինչու ենք ուզում այս պահին նաև լինել ներկայացված խորհրդարանում, ոչ միայն ներկայացված, այլ լուրջ խմբակցություն կազմել։ Շատ պարզ պատասխան է։ Այսօրվա քաղաքական, տնտեսական և սոցիալական վիճակը երկրի մեզ բացարձակ չի բավարարում։ Մեր կուսակցությունը երբեք մտքափոխ չի եղել, փոփոխամիտ չի եղել, կուսափախստական չի եղել, նույն գիծը վերցրած իր գծով համառորեն գնում է այն նպատակին, որը հիմա բոլորը դարձել են հավուր պարճակի խոսք և իրենց գորգում։ Ազատություն, արդարություն, համերաշխություն քարոզելով Հայաստանի սոցիալ-դեմոկրատական կուսակցությունը ներկայացրեց իր ծրագրային դրույթներն ու դրանց իրակորցման ուղիները։ Ոնց են հրախուսում, որ երիտասարդները մնան երկրում և իրենց ապագան տեսնեն։ Մեր նախատեսած այդ ծրագրով առաջնային մենք համարում ենք հատուկ պետական ֆոնդ է պետք ստեղծել, և որի հաշվին, իսկ այնտեղ ֆոնդը գիտենք ինչով կարելի է լցնել, որը պետք է երիտասարդ նորաստեղծ ընտանիքին, որը արդեն երեխա է սպասում, և անապահով ընտանիքից է, նրան միանգամից բնակարան տրվի։ Մեր ուղին դա սոցիալական արդար հասարակարգն է, սոցիալիզմ։ Կուսակցության ղեկավարի խոսքի առանցքը Շիրակի մարզի սոցիալ-տնտեսական խնդիրներն էին, ինչի լուծում Արամ Սարգսյանը տեսնում էր թեթև արդյունաբերությունը զարգացնելու, փոքր ու միջին բիզնեսը խթանելու և աշխատատեղեր ստեղծելու միջոցով։ Ես ոչ փեսա, ոչ չգիտեմ, քավոր, մավոր, չգիտեմ, սա պետություն է, այստեղ ժողովրդի մասին պետք է մտածի։ Արտաքին քաղաքականության հարցում էլ Արամ Սարգսյանն անկեղծացավ գյումրեցիների հետ։ Դեմքուսի ղեկավարը չի մերժում Եվրոպային իր տարբեր կառույցներով հանդերձ, սակայն չի էլ կարող ընդունել որոշ դրույթներ, օրինակ համասեռամոլների հետ կապված։ Իսկ երկրի անվտանգությունն ու առաջընթացի ապահովումը կուսակցությունը տեսնում է Ռուսաստանի Դաշնության հետ կապերի խորացմամբ։ Հիմա հարց եմ տալիս, եթե տիրոջն եք ուզում փոխել, Ռուսաստանը չեք ուզում, Ամերիկա եք ուզում, տարբերությունը ո՞րն է։ Տարբերությունը ես մեկը գիտեմ, որը հետևյալն է. ազգային պետական անվտանգության հարցում Ռուսաստանը միանշանակ մեր կողմն է և դա ապահովում է։ Հանդիպման վերջում Արամ Սարգսյանը չմոռացավ շնորհակալություն հայտնել գյումրեցիներին ադրբեջանական ֆիլմերի փառատոնին համախմբված ոչ ասելու համար, ակնկալելով նման ակտիվություն նաև մայիսի 6-ին։ Աննա Մարտիկյան, Տարոն Բալոյան, առաջին լրատվական։ Հանրապետական կուսակցության առաջնորդը նախընտրական մի շարք հանդիպումներ է անցկացրել Արարատի մարզում։ Սերժ Սարգսյանը խոսել է գյուղացուն մտահոգող մի շարք խնդիրներից, կարևոր էր գյուղական համայնքներում կենսամակարդակի բարձրացումը։ Հանրապետական կուսակցության ղեկավարը հատուկ շեշտադրել է օրինակելի ընտրությունների անցկացումը։ Մարզի գլխավոր քաղաքներում, Արարատում, Մասիսում, Արտաշատում, նաև մեծ բնակավայրերում ու փոքր գյուղական համայնքներում հանրապետական կուսակցության առաջնորդը հորդորում էր ընտրել խղճի մտոկ, և այնպես, որ մայիսի 7-ին ընտրողը հպարտ լինի իր ընտրությամբ։ Քաղաքական պրոցեսները կգան ու կգնան, կմնա միայն արված գործը։ Շատերը կխոսեն ժողովրդին ծառայելու պատրաստակամության մասին, սակայն դուք կողմնորոշվեք ըստ մարդկանց անցած ճանապարհի և նրանց գործի, ասում է Սերժ Սարգսյանը։ Մեր կուսակցությունը որդ է գրել նոր, ավելի բարձր չափանիշներ, որ վերաբերում են բոլոր ոլորտներին, սկսած սննդամթերքից, վերջացրած քաղաքական ազատություններով ու իրավական համակարգերով։ Այո, մենք բարձրացնում ենք նշաձողը, որովհետև համոզված ենք, որ մեր ժողովուրդը հասունացել է դրա համար,
որևէտև կա հասարակական պահանջ։ Մենք բարձրացնում ենք նշաձողը, որևէտև համոզված ենք, որ կարող ենք ավելին անել։ Մեր ժողովրդն արժանի է ավելի լավ կյանքի, և մեր կարգախոսն էլ հենց դա է։ Ավելի լավ Հայաստան յուրաքանչյուրի համար։ Իրականում սա կարգախոս չէ, սա մեր աշխատանքն է, որին լծված ենք տարիներ շարունակ։ Սա ծանր, բայց պատվաբեր գործ է, որ մենք անում ենք պատասխանատվությամբ և ուզում ենք շարունակել։ Նոր տնտեսական քաղաքականություն, որի հիմքում մասնավորապես Հայաստանի տարածքների համաչափ զարգացումն է լինելու։ Փոփոխությունը ոչ միայն համապետական պրոցես է, այն սկսվում է յուրաքանչյուր գյուղից, քաղաքից, ամենատարրական կարիքների բավարարումից։ ՀՀԿ առաջնորդը վստահեցրեց, որ այսուհետև խնդիրներն ավելի արագ են լուծվելու։ Մոտակա տարիներին մեր գյուղատնտեսության մեջ էական տեղաշարժը լինելու, հատկապես ժամանակակից ջերմոցային տնտեսությունների կտրուկ ավելացմամբ։ Մենք պլանավորում ենք ապահովել պայմաններ, որպեսզի գյուղմթերքների արտադրությամբ զբաղվողները հնարավորություն ունենան վաստակելու ողջ տարին, 12 ամիս, ու դա ոչ թե սոսկ նպատակադրում է, այլ լայնացավալ ծրագիր, որ արդեն իսկ գործողության մեջ է։ Ժամանակն է, որ տնտեսության մեջ արձանագրվող փոփոխությունները ավելի մեծ չափով հասնեն յուրաքանչյուր քաղաքացու, բոլոր ոլորտներում արձանագրվող փոփոխությունները։ Դա է պատճառը, որ մենք այսուհետ նպատակ ենք դնում ոչ միայն ունենալ աջող տնտեսություն, այլև ունենալ տնտեսություն, որն աճում է նոր տեխնոլոգիաների, նորարարական ձեռքբերումների, մրցունակ արտադրանքի փոխարկման ճանապարհով։ Դա անելու բոլոր նախադրյալներն իսկապես կան։ Մեզ նոր իրականություն է պետք, որը պետք է կերտենք համբերատար միասնական աշխատանքով։ Աշխատասեր ու ստեղծագործ հայմարդն ուզում է երազնև աշխատանքով վաստակել իր ընտանիքի արժանապատիվ կյանքի համար անհրաժեշտ միջոցները, ուզում է լավ ապրել, ու դա հնարավոր է իրականություն դարձնել, և մենք դա կարող ենք իրականություն դարձնել բոլորս միասին, ու նաև ձեր ակտիվ դիրքորոշման շնորհիվ։ Բոլորս միասին իրար հետ, մեծով ու փոքրով, գյուղով ու քաղաքով, կուսակցականներով ու քաղաքականությունից հեռու մնացողներով, բոլորիս համատեղ ուժերով մենք ստեղծելու ենք այդ նոր իրականությունը։ Ինչքան լաբաներկա հիմնականում հանրապետականն է, որ անում է։ Միշտ վստահել ենք, վստահենք։ Հանրապետականի ղեկավարը բոլոր համայնքներում էլ կարևորում էր վստահության հարցը։ Պետք է անցկացնենք այնպիսի ընտրություն, որը որևէ մեկին առիթ չտա կշտամբել մեր երկրին։ Դա նաև շատ կարևոր է արտաքին դաշտում, ասաց Սերժ Սարգսյանը, օրինակ վերելով արցախյան կարգավորման բանակցությունը։ Եթե չլիներ ժողովրդի մեծ վստահությունը, ինքը չէր կարող իրեն զգալ այդքան ամուր։ Խորհուրդ եմ տալիս միշտ հաշվի առնել, որ հավատալ դա չի նշանակում խաբվել, որ հավատալը դա դյուրահավատություն չի։ Եվ երբ որ նախընտրական փուլում ձեզ խոստումներ տամ, այս ձեզ խորհուրդ են տալիս շատ զգուշ լինել և այդ խոստումներին չհավատալ։ Նայեք տեսեք խոստում տվողները ովքեր են, ինչպիսին են իրենք կենցաղում, ինչպիսին են նրանց անցած ճանապարհը, ինչպիսին են նրանց միջավայրը, որն է նրանց նպատակը, որից հետո փորձեք հավատալ այդ խոստումներին։ Փառք Աստծո, մեր կուսակցությունը միշտ ձեր աչքի առջև է եղել, մեր կուսակցության ղեկավարներից մեկն էլ ձեր հայրենակիցն է եղել, մեծ մարդ, և կարծում եմ, որ գոնե մի բանով դուք մեզ չեք կասկածում, որ մենք չարչարվում ենք, մենք աշխատում ենք երկար, մենք ջանք ու եռան չենք ուզում խնայել, որպեսզի կարողանանք մեր ծրագրերը իրականացնել։ Վազգեն Սարգսյանի խոսքը մեջբերեց Սերժ Սարգսյանը, 21-րդ դարը մերն է լինելու։ Ազգային հերոսի համերգրացիներին ՀՀԿ ղեկավարը հայտնեց, որ խնդիր է դրվել վերականգնել արտադրող Հայաստանի կերպարը։ Որքան երկիրն ավելի հարուստ լինի, այնքան շատ կհատկացնի կիսակառույցն ավարտելուն, ճանապարհը նորոգելուն, բանակին։ Հայկական զինուժը ամեն վայրկյան դառնում է ավելի ուժեղ,
aveli karkapa, aveli tapantsik u verahaskeli ir herosneri Vazgeni voku krovneri shnoriv. Vazgen asume er vor 21-yorul dar mern e linelu, Hayastanin e linelu. Ye meng irakanatsyun enk dartsnelu nra yerazank'a. Da karog enk anel miasin, miayn miasin. Meznits voreve mek'a arranzin arranzin chi karog shat ban anel. Meng petk'a anenk miasin, dzer dzerki yev ususi tvats irar oknelov yev ojandakelov. Hents aitpisi pokhoknutsyan voku shnoriv meng hagtetsink paterazmum. Այդ նույն ոգով էլ հաղթելու ենք խաղաղ մրցակցության մեջ։ Այսօր ոչ մեկը չի կարող կասկածել անգամ, որ Արցախը եղել է, կա ու կլինի հայկական։ Մենք հաղթող ազգ ենք, դա գիտեր Վազգենը, դա գիտեք դուք, Վազգենի քույրերն ու եղբայրները։ Եվ ես, եւ դուք ուզում եք կառուցել ավելի լավ Հայաստան յուրաքանչյուրի համար։ Եվ այդ յուրաքանչյուրը Հայաստանի քաղաքացի է։ Շատ բան ունենք փոխելու, եւ դա պետք է անենք հավատով, ասաց Սերժ Սարգսյանը։ Ասնա մի կերպ անփորձ մածունը կերպ փորձված թանը, չէ՞։ Տեսել ենք արդեն մեր նախագահի աշխատանքը։ Միշտ են մարդիկ ավելի շատ ուժեղին են հավատում, ու ուժեղից են սպասում։ Արթուր Գրիգորյան, Մայա Խաչատրյան, Արման Ղարիբյան եւ Կարեն Գրիգորյան։ Առաջին լրատվական Արարատի մարզից։ Արմավիր, մարզի քաղաքներում ու գյուղական համայնքներում նախընտրական քարոզարշավի շրջանակում հանդիպումներ է անցկացրել Բարգավաճ Հայաստան կուսակցությունը։ Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդը լավատեսության կոչ է արել մարդկանց, հորդորելով ընթերցել կուսակցության նախընտրական ծրագիրը, որտեղ ըստ նրա անդրադարձ կա մեր երկրին հուզող բոլոր կարևոր խնդիրներին։ Ով ինչ հարց չլուծված խնդիր ուներ կամ շնորհակալական խոսք, դալարիկում ելույթից հետո շրջապատեց Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանին։ Մարդկար խնդիրը գրավոր էր բերել, ուրիշներն էլ բանավոր ձևակերպեցին հարցը։ Արևադաշտ համայնքից էին միացել դարալիկցիներին, հակակարգտային կայան են ուզում տեղադրել գյուղի տարածքում, բեկն ամեն տարի կարկուտը տանում է։ Արևադաշտ համայնքում ամեն տարի կարկուտը գալուստ ունեք դուք կարկուտը։ Ուրեմն 15 օրվա ընթացքում Ռոստամը, ես այսօր կասեմ, կպատվիրի, կբերի կտեղադրի։ Արտեմնի Արագած Արմավիրու մեծամոր այս համայնքներում է այսօր Գագիկ Ծառուկյանը ներկայացրել կուսակցության առաջիկա 5 տարվա անելիքը։ Դալարիկ ԲՀԿ առաջնորդն ուղևորվել էր Էջմիածնից։ Արմավիրի ընտրողներին ԲՀԿ նախագահը հորդորեց կարդալ իրենց նախընտրական ծրագիրը։ Բոլոր ոլորտների խնդիրներին լուծումներով ծրագիրն անդրադառնում է։ Այսօր բոլորը ասում են, Ծառուկյանը քաղաքականության մեջ մտել է պայքարի, ինչ է ուզում։ Իսկ ես բոլորին էլ պատասխանում եմ, որ Ծառուկյանը իր համար ոչինչ չի ուզում, Ծառուկյանը ուզում է, որ մարդիկ զբաղմունք ունենան, որ մարդիկ լավ ապրեն, որ մարդիկ արտագաղթի ճանապարհը մոռանան, որ մեր երիտասարդները չհիասթափվեն, չընկճվեն, արժանանան իրենց համապատասխան ինտելիգենտ գործին, որ նրանք կարողանան հիմնական իրենց նպատակը կյանքի կոչել։ Ուսակցությունն իր թիմով մտածում է ստեղծել անհրաժեշտ պայմաններ, որ մարդիկ չթողնեն իրենց ընտանիքները մեկնեն արտասահման փող վաստակելու համար, իսկ իրենց թիմը Գագիկ Ծառուկյանի խոսքով համալրված է ամենաբանիմաց մարդկանցով, խոստացել են, անելու են, առաջիկա 5 տարում էլ հետևելու են մեր գործը խոսքի կարգախոսին։ Գագիկ Ծառուկյանն անկեղծացավ ընտրողների առաջ, սովորական ընտանիքից է, փոքր եմիջին բիզնեսից է սկսել, աշխատել է, զարգացրել այն եւ հաջողել, կոլեկտիվի հետ է շփվել, լավ գիտի ինչի կարիք ունի մարդը։ Այսօր ամենակարևոր խնդիրը մեր ժողովրդին զբաղվածության խնդիրն է, որ անպայման ով ինչ ոլորտում զբաղվածություն ունի, պետք է իրենց հնարավորություն եւ պայմաններ ստեղծվի, որ ոչ մեկն չի ուզում ոչ նպաստ ստանա, ոչ օգնություն ստանա, ոչ էլ բարեգործությամբ կարող ես երկիր կայացնել, հզորացնել, ամեն մարդ կարիք ունի, որ ուշադրություն լինի, վերաբերմունք լինի։ Քաղաքականությամբ զբաղվողը պետք է մտածի երկրի ու ժողովրդի մասին, ավելին ըստ ԲՀԿ նախագահի մոռանա իր եսը ժողովրդին համար իր սեփական ընտանիքը պայքարի ներաբարեկեցության համար։ Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահը արմավիրցիներին հորդորեց անպայման գնալ ընտրության, կոչարեց ընտրել նրան, ում վստահում են, ձայնը տալ այն կուսակցությանը, ով առավելապես գործերով է հայտնի։ 5 տարինից ես հնարավորություն եմ տրվում, որ մասնակցեք ընտրություններին։ Ամենակարևորը պետք է մասնակցեք, որտեղ դրանից է կախված, թե 5 տարին ինչ կառավարություն կունենան,
Ինչ խոստացել են, ինչ խնդիրներ առել նախընտրական ծրագրում, Գագիկ Սարոյանն ասաց, որ 3 ամսվա ընթացքում իրականություն են դարձնելու, յուրաքանչյուրը օր առ օր կզգա փոփոխությունը, ուսանողից աշխատողից մինչև թոշակառու, իսկ ՎՀԿ նախագահ պատրաստ է կորցնելու, դուժելու, հանուն այս ջերմության կրկնապատկման ու պահպանման։ Արմինե Պետրոսյան, Հակոբ Սարգսյան, Առաջին լրատվական։ Մարզային այցելությունները հայ հեղափոխական դաշնակցությունը սկսել է Սյունիքից։ Ընտրողների հետ գլխավոր հանդիպումը կայացել է Կապանում։ Մինչ այդ դաշնակցության ներկայացուցիչները արգանքի տուրք են մատուցել Արցախյան պատերազմում զոհված ազատամարտիկների հուշահամալիրում։ Հայ հեղափոխական դաշնակցության նախընտրական մարզային քարոզարշավի մեկնարկը Սյունիքի մարզի Կապան քաղաքում էր հաշվի առնելով, որ այն երկրի հարավային դարպասն է Հայաստանի անվտանգության հենակետերից մեկը։ Դաշնակցության ներկայացուցիչները մինչև ընտրողների հետ հանդիպումը այցելել են Ղարաբաղյան պատերազմում զոհված ազատամարտիկների հուշահամալիր, հարգանքի տուրք մատուցել հայրենիքի խաղաղ օրվա համար կյանք նվիրաբերածների հիշատակին։ Կապանցիներին հուզող խնդիրները շատ են, նախընտրական թողուբուհում դրանցից ամենաշրջանառվողն այսօր արդար ընտրություններ անցկացնելու հարցն է, որին հետամուտ է նաև դաշնակցությունը։ Հոյդա բյուրոյի ներկայացուցիչ Հրանտ Մարգարյանն ընտրողներին ուղղված իր խոսքում նշել է, որ առկա սոցիալական անարդարության պատճառը Հայաստանում ստեղծված գերհարուստների և դրամատերերի համակարգն է, որ դաշնակցությունը հարուստներին դեմ չէ, դեմ է այն հարստությանը, որը դիզվում է շարքային քաղաքացու հաշվին, հիշեցնելով, որ Հոյդան առանձնանում է իր սոցիալիստական ուղղվածությամբ. Մեր սոցիալիզմը բխում է մեր ազգային էությունից, բխում է մեր արժեքային համակարգից։ Մենք երդվել ենք մեր պատվավու հայրենիքով, որ այս ժողովրդին և այս պետականությունը դիտարսնենք հզոր պետականություն, որտև հավատում ենք այս պետականությունը, այս ժողովուրդը, այս ազգը ազգային հերանկար ունի, որին պետք է ցգտի, և պետք է կարող է ցգտի, երբ համախմբված լինի իր պետականության շուրջ, և համախմբվի, երբ արդարություն լինի երկրում։ Իշխանությունը մեզ համար միջոց է, մեր ազգը և մեր պետականությունը հզոր դարձնելու և այդ ազգն ու պետականությունը ուղղորդելու դեպի ազգային երազանքների իրականացում։ Հոյդա ներկայացուցիչները կապանցիներին վստահեցրել են, որ ընտրապայքարի մեջ են մտել լավատեսական, բայց իրատեսական ծրագրով։ Ազգային ժողովի պատգամավոր գեներալ լեյտենանտ Արթուր Աղաբեկյանը նկատել է, որ Կապանում դաշնակցության հետ հանդիպման եկածների մեծ մասը ոչ թե հավաքվել է կողմնորոշվելու, թե ում տա վստահության քվեն, այլ եկել է կողմնորոշված։ Առիթ եմ ունեցել մոտ 2-3000 զինվորի առաջ խոսելու և հրաման արձակելու, և նայելով ձեր աշկենին տպավորված էի, որպեսզի նայեմ ձեզ ու ձեզ հրամայեմ, ասեմ բոլորը դեպի դաշնակցություն, կողմ եք իմ հրամանին, ես չէի կասկածում։ Ազատություն, արդարություն, դաշնակցություն կարգախոսով Հոյդան Կապանում մեկնարկած քարոզարշավը եզրափակել է վստահությամբ, որ հին ընկերներն իսկապես չեն դավաճանում։ Լիանա Կարապետյան, Առաջին լրատվական։ Նախընտրական գործերին մենք դեռ կվերադառնանք հարցազրույցի եթերաժամին։ Մինչ այդ այլ թեմաների մասին։ Ոստիկանության նախաձեռնությամբ և Հայաստանում ԵՀԿ Երևանյան գրասենյակի ու Եվրոպական միության աջակցությամբ անցկացվել է կլոր սեղան հանդիպում, որին մասնակցել են միջազգային կազմակերպությունների, Հայաստանում դիվանագիտական առաքելությունների, պետական մարմինների ղեկավարներ, կուսակցությունների ներկայացուցիչներ և նախընտրական շտաբների պետեր։ Ոստիկանապետը հավաստիացրել է, որ ոստիկանությունն իրավասությունների շրջանակներում կփորձի արդյունավետ իրականացնել ընտրություններին առնչվող իր գործառույթը։ ԵՀԿ Երևանյան գրասենյակի և Եվրամիության աջակցությամբ Հայաստանի ոստիկանությունը կազմակերպել էր կլոր սեղան քննարկելու ընտրական գործընթացում ոստիկանության գործառույթների, ոստիկանության իրավասության առնչվող խնդիրների ուղղությամբ ձեռնարկված միջոցառումների, նորաստեղծ օպերատիվ շտաբի ընտրացուցակների հարաբերականության դրանց անճշտությունների վերացման, ոստիկանության և կուսակցությունների նախընտրական շտաբերի զանգվածային լրատվամիջոցների հետ գործակցության և այլ խնդիրների վերաբերյալ, որոնց ապահովումը կերաշխավորի ընտրությունների ազատ, բնականոն և թափանցիկ ընթացքին։ Հայաստանի ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանն իր խոսքում նշեց, որ ջանք չի խնայելու ընտրական գործընթացի վերաբերյալ հանրային վստահությունը շահելու համար։ Վլադիմիր Գասպարյանը կարևորում է, որ ոստիկանության գործելակերպը ընկալելի լինի հասարակությանը և որ նախընտրական շրջանի ու ընտրությունների օրը հետևողական է լինելու ցանկացած օրինախախտության հանդեպ, որպեսզի կանխվի ընտրական գործընթացին խոչընդոտող յուրաքանչյուր փորձ։ Ոստիկանապետը հավաստիացրեց նաև, որ ընտրությունների ժամանակ պետք է ընդգծվի ոստիկանության վերքաղաքական և վերկուսակցական բնույթն ու գործելավոճը։ Սկսած մեղրից մինչև տաուշ,
ցանկացած տեղամասի անօրինականություն լինելու դեպքում դրական խրկելման, բացահայտման եւ օրինական ընթացք տալու համար անձնական պատասխանատվություն եմ կրում։ Անձնական պատասխանատվություն եմ կրում նաեւ այ ոստիկանը, որը մեղրից սկսած մինչև տաուշ ծառայություն է կատարում այս կամ այն տեղամասում։ Դեմն ենք առնելու բոլոր այն երևույթներին, որոնք խաթարել են բնականոն ընթացքը։ Ես եւս մեկ անգամ հավաստում եմ, որ անձնական պատասխանատվություն են կրում ոստիկանության բոլոր աշխատողները, շարքայինից մինչև ոստիկանապետ։ ԵԱՀԿ Երևանյան գրասենյակի եւ Եվրամիության ներկայացուցիչները ողջունեցին ոստիկանության հանդեպ վստահության բարձրացման ջանքերը, նշելով, որ մեծ է ոստիկանության դերը ընտրությունների բնականոն անցկացման գործում եւ որ ժողովրդավարության կայացման ճանապարհին կարեւոր է ջանք չխնայել ազատ եւ արդար ընտրությունների համար։ Եվրամիության ներկայացուցիչը նշեց, որ ժողովրդավարական ընտրություններ անցկացնելու դեպքում Հայաստանի համար կգործի ավելի դիմաց սկզբունքը։ Ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանը վստահեցնում է, որ ինքն անձամբ այդպիսի ընտրության երաշխավոր է եւ որ առաջկա ընտրություններից հետո Եվրոպան շատ ավելի կմոտենա մեզ, մենք էլ Եվրոպային։ Լիանա Կարապետյան, Էդգար Դավթյան, Առաջին լրատվական։ Իսկ այժմ տեղափոխվենք Գյումրի եւ հետևենք այստեղ տեղի ունեցած աղմկահարույց սպանության շուրջ զարգացումներին։ Սպանության առիթով հարուցած քրեական գործի նախաքնության շրջանակում այսօր ձերբակալվել է մեկ անձ։ Նրա անունն առայժմ չի հրապարակվում։ Հիշեցնեմ, դեպքը տեղի է ունեցել 3 երեկոյան։ Գյումրի Մայր Հայաստան ուշամալիրի հարևանությամբ ճանապարհին հայտնաբերվել է Մերսեդես 200 ավտոմեքենան։ Ղեկի մոտ Կարեն Եսայանի դիակը, գլխի մասում հրազենային վնասվածքի հետքով։ Գյումրից պատմում է Աննա Մարտիկյանը։ Ապրիլի 12-ին իրադարձություններով հարուստ էր Հանրապետության երկրորդ քաղաքը՝ 2:01-ում։ Ժամը 15-ին Գյումրիի քաղաքապետ Վարդան Ղուկասյանի դստեր նշանադրությունն էր, որն այդպես էլ չկայացավ։ Չէր ներկայացել Փեսան 27-ամյա Կարեն Եսայանը, ով Միացյալ Նահանգներից վերադարձել էր ամուսնության նպատակով։ Վաղարավոցյան նորափեսան ծաղիկներ էր պատվիրել, որոնք այդպես էլ չհասան հասցեատիրոջը։ Ժամը 17-ի սահմաններում ոստիկանության Գյումրիի բաժին հայտարարություն է տալիս Ռազմիկ Եսայանը որդու անհետանալու մասին։ Դեպքի առիթով կազմված օպերատիվ հետախուզական խմբի աշխատանքներն արդյունք են տալիս ժամը 20-ին։ Գյումրիի Մայր Հայաստան հուշահամալիրի տարածքում հայտնաբերվում է 27-ամյա երիտասարդի դին՝ իր Մերսեդես Մագնիշի մեքենայի մեջ գլխի շրջանում ստացած մահացու հրազենային վերքով։ Փաստի արդիվ հարուցվել է քրեական գործ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 104 հոդվածի առաջին մասի հատկանիշներով եւ 235 հոդվածի առաջին մասով կատարվում է քննություն։ Դեպքի մանրամասները հնարավորինս արագ բացահայտելու համար կազմված օպերատիվ քնչական խումբը որոշում է աշխատել մինչև լույս, սակայն գործն ավելի է բարդանում։ 00:55-ին ոստիկանության Գյումրիի բաժանմունքի դիմաց վրաերթի է ենթարկվում սպանության գործով քնչական խմբի անդամ, հատկապես կարևորագույն գործերով ավակ քննիչ 58-ամյա Վահրամ Բեյբությանը եւ մահանում։ Բարդ եւ առանձնապես ցաներ հանցագործությունները բոլորը համարյա իրեն վարութում էր են ինքներ պարում կնությունը։ Վրաերթ կատարած ՎԱԶ 21-011 Մագնիշի ավտոմեքենայի վարորդ Ռաֆիկ Անդրանիկի Մուրադյանին արագ բերման են ենթարկում։ Քննիչի վրաերթը կապված չէ Կարեն Եսայանի սպանության գործի քննության հետ, վստահեցնում է Շիրակի մարզի դատախազը։ Կարեն Եսայանի սպանության գործը գտնվում է կարևորագույն գործերով հատուկ քնչական խմբի վարույթում։ Մեկ անձ, սակայն նրա տվյալները չեն հրապարակվում ելնելով քրական գործի կողմից։ Աննա Մարտիկյան, Տարոն Բալոյան, Առաջին լրատվական։ Ազգային ավտանկության ծառայության մամուլի կենտրոնից ստացված տեղեկատվության համաձայն ծառայության մարմինների իրականացրած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում բացահայտվել ու կասեցվել է ռադիոակտիվ նյութերի ապօրինի շրջանառության փորձ։ Երևանի բնակիչներ Արմեն Հունանյանը եւ Ալֆրեդ Բզնունին ստրոնցի 90 տեսակի նյութ իրացնելու ժամանակ բերման են ենթարկվել։ Փաստի արդիվ հարուցվել է քրեական գործ քրեական օրենսգրքի 233 հոդվածի հատկանիշներով։ Հավաքական ավտանգության պայմանագրի կազմակերպության շրջանակում համատեղ միջոցառումների ծրագիրը, չնայած որոշակի խնդիրներին ու բարդություններին, իրականացվում է եւ գտնվում է մշտական հսկողության տակ։ Այսօր միջոցառումների իրականացումը համակարգող միջգերատեսչական հանձնաժողովի նիստում հայտարարել է կազմակերպության գլխավոր քարտուղարի տեղակալ Վալերի Սեմերիկովը։ Նրա տեղեկացմամբ այս տարվա երկրորդ եռամսյակում ռազմարդյունաբերության ոլորտում համագործակցության մի քանի համաձայնագրեր կստորագրվեն, իսկ Կամազի և ՈՒԱԶ-ի սերվիս կենտրոնների շինարարությունն արդեն ընթանում է։ Երեք առաջին անգամ կազմակերպության շրջանակում երկու երկրների ներկայացուցիչները համատեղ նիստում աշխատել են երկողմ ձևաչափով, ինչը Սեմերիկովը մյուս երկրների ներկայացուցիչների հարցերին ի պատասխան բացատրել է Հայաստանի նախաձեռնողականությամբ և հետաքրքրվածությամբ։
Իդեպ Հայաստանի նախագահի կարգադրությամբ մեր երկրում գազམ་ակերպության շրջանակում կանցկացվեն զորավարժություններ, որի աշխատանքային խումբը կգլխավորի ազգային անվտանգության խորհրդի քարտուղար Արթուր Բաղդասարյանը։ Կանցկացնենք փայլուն զորավարժություններ, ես դրանում համոզված եմ, եւ արագարձագանքման հատուկ ստորաբաժանումների նման խոշորամասշտաբ զորավարժությունները Հայաստանում շատ կարևոր է, որը ցույց կտա եւ հապկի ուժը եւ մեր երկրի կարևոր դերակատարումը։ Երկրորդ կարևոր խնդիրը նա է, որ 2012 թվականից մենք մեր համատեղ աշխատանքի արդյունքում հասանք դրան, որ Ռուսաստանի Դաշնության պետական բյուջեի միջոցների հաշվին Հայաստանի Հանրապետության իրավապահ մարմինների աշխատակիցները կարող են ուրեմն ստանալ անվճար կրթություն։ Могу здесь заверить, կարող եմ այստեղ անվտանգության քարտուղարին միջպետական հանձնաժողովի անդամներին հավաստիացնել, որ ՀԱՊԿ շրջանակում համատեղ պլանի իրականացման համաձայնագիրն այս տարի մենք կծածկենք ամբողջությամբ։ Ինչպես է լուծում կադրերի խնդիրը պետ եկամուտների կոմիտեն։ Կոմիտեն տնտեսագիտական համալսարանին մագիստրոսական 3 խմբի պատվեր է իջեցրել։ Բուրգը պատրաստի հարկային, մաքսային վարչարարության և վերլուծական կարողություններով մասնագիտացած կադրեր։ Մագիստրոսական պարապմունքների գործնական մասը կանցկացվի համակարգի ստորաբաժանումներում, իսկ տեսական դասընթացները կոմիտեի ֆինանսավորմամբ վերանորոգված և տեխնիկական ժամանակակից միջոցներով կահավորված 3 լսարաններում։ Շուրջ 100 ուսանողներ 2 տարում ուսուցանվելուց հետո աշխատանքի կանցնեն պետ եկամուտների կոմիտեի համակարգում։ Մարաղայում հայերի սպանդի 20-րդ տարելիցի կապակցությամբ այսօր Ամերիկայի Հայկական Ասամբլեայի դահլիճում կազմակերպվել էր Մարաղայից Նոր Մարաղա և Բաքվից Բագարան խորագրով միջոցառում։ Պատգամավոր Լարիսա Ալավերդյանը, որը 1995-2004 թվականներին խորհրդարանի Արցախի հարցերով հատուկ հանձնաժողովի գլխավոր փորձագետն է, եղել հիշեցրել է. Գյուղը տարբերվել է մյուսներից իր մեծությամբ և Ղարաբաղի միակ գյուղն է, որ գտնվել է հարթ տարածության վրա։ Իսկ ավելի մեծ կոտորած գյուղում նրանք իրականացրել են ապրիլի 24-ին։ Մենք չենք լռում դեպքերի մասին, նշել է Ալավերդյանը, միջոցառմանը նաև ցուցադրվել է Մարաղայում ադրբեջանցիների դաժանությունների մասին պատմող ֆիլմը։ Իսկական հումանիտար աղետերապում, շրջափակում, էլեկտրական վականի գարունը։ Այսքանն էր նախատեսված այսօր այս թողարկման համար, ես ձեզ հրաժեշտ չեմ տալիս, քիչ ավելի ուշ մենք կհանդիպենք հարցազրույցի եթերաժամին։